Ո՞ք ներկայացնեք այսօրվա դատական նիստի, ինչի մասին էր, շատ համառոտ, հա։ Հայցի սկզբում մասնակիցների հետ կապված հարց կար եւ կա որոշակի խնդիր ՀԵՑ-ի անունից ներկայացուցիչով պետք է լինի, քանի որ տնօրենը շարունակում է գործել եւ վարչական վարույթի ժամանակ տնօրենն էր ներկայացնում եւ նրա ներկայացուցիչն էր ներկայացնում։ Որոշակի խնդիր կար դրա հետ կապված, ամեն դեպքում դատարանը որոշում ընդունեց, որ ՀԵՑ-ի ներկայացուցիչը կլինի, քանի որ ռեգիստրում գրանցված է ժամանակավոր կառավարիչը որպես կառավարիչ, նրա բանը, նրա ներկայացուցիչը, մնացածը արդեն սկսեցինք հայցի հիմքի առարկայի ներկայացում։ Ժամկետների մասով ինչ որ սեղմ ժամկետ 2 ամիս, ճիշտ։ Օրենքը, քանի որ լիցենզիայի զրկելու վարույթ է, օրենքով նախատեսված է բոլոր լիցենզիայի զրկելու դեմ բողոքները 2 ամսյա ժամկետ է սահմանված։ Նաև գործի ծավալը շատ մեծ է, դատավորն փաստեց, հնարավոր կլինի 2 ամսում։ Ինչ կարծիք ունես։ Դե ուսանք չուզենք էտա, Դե հիմա պահանջն է։ Այստեղ օրենքը նման կարգավորում է նախատեսել, ասում է ժամ բանը որոշումը անհապաղ ուժի մեջ է մտնում, բայց դա կոմպենսացվել է 2 ամսում որոշում կայացնելու պարտականությունով։ Մի հատ հետևյալ հանգամանքը կա, էլի ենթադրվում է, որ վարչական ակտը պետք է այնքան պարզ, հստակ, միանշանակ ու անկասկած ու աներկբա լինի, որ 2 ամիս էլ չէ, բացեն, նայեն, հիմքերը արագ ուսումնասիրեն ու ակնհայտ լինի։ Մենք դեռևս էլ ներկայացնում ենք, բայց առնվազն այս երկրորդ հիմքը, որը ներկայացրեցինք, այն պայմանական ապացույց բառը օգտագործեմ, ինչի հիման վրա ենթադրվում է, որ հա զրկել են, դրանք չեն դիմանում որևէ քննադատության, այսինքն ինչ որ անհասկանալի պայմաններում, բառացիորեն եմ ցիտում, բացատրություն վերցնելու մասին արձանագրություն անվան տակ ինչ որ հարցաքննություն է, ընդ որում այդ հարցաքննություն վերցնող, եթե չեմ սխալվում, նախկին կամ քննիչ էր կամ ինչ որ մարմին, այսինքն մենք տեսնում ինչ որ փաստաթուղթ է, որտեղ պարզ չի այդ մարդը ինչ է գրել, ինչ չի գրել, ինչ է նկատի ունեցել, ինչ չի նկատի ունեցել, որոշակի բառեր կա, որոնք ակնհայտորեն դժվար թե այդ բառը մարդը ասացելներ եւ այլն։ Հա, ինքն մյուսները ստորագրել են տակը հարցաքննվող դերը։ Երբ որ, ասենք, դա բերում է մի օրինակ, այնտեղ փորձագիտական եզրակացության բան ինչ որ համակարգը հնարավոր է վերականգնել, թե չէ, ինչ որ email է գրած, որը տենց ինչ որ երկու հոգի իրար միջև տենց երկու IT-շնիկ իրար հետ տենց կես կատակ մեսեջներ են գրում, այդ դրա հիման վրա որոշել են, որ ենթակա չի կամ ենթակա է, փորձաքննություն չկա, ընդ որում մենք գիտենք, որ վերականգնվում էր եւ երբ որ քննարկում ենք այն կազմակերպության հետ, ով որ վերականգնմամբ էր զբաղվում, նա հաստատում է, որ այո, հնարավոր էր վերականգնել, ուղղակի նոր կառավարիչ գալուց հետո դադարեցվել է գործընթացը, հնարավորություն չեմ ունեցել եւ ավելին, եթե ասում է ուրիշ բան չեն կպել, չեն փոխել, հիմա էլ կարող են վերականգնել, ասենք ինչ որ տվյալներ, որոնք ենթադրվում է կորել են, ընդ որում երբ, ոնց, ինչ, եթե մինչեւ վերջ պարզ չի։ Այդ ինչ տվյալ է կորել, եթե հետևեք վարույթի ժամանակվա տենց ասուլիսներ եղան, հաղորդումներ եղան, չէ, վերջ տենց սա է եղել, նա է կորել, սա է, այսինքն նույնիսկ հենց իրար հերքում էին, հաստատում էին, դրա մասով էլ հստակություն չկա։ Վերադառնալով ձեր հարցին, եթե ակտը այնպիսին լիներ, որ հստակ լիներ, միանշանակ հիմնավորված, 2 ամսում միանշանակ կհասցնենք։ Քանի որ ինքը այդպիսին չի, ստիպված պետք է հասցնենք, բայց կերևա, որ ինչ խնդիրներ կա ակտում, այսինքն հաջորդ նիստերին կլինի նախնական դատական նիստեր, որ կանցնենք դատաքննություն, ապացույցները հետազոտելուց ակնհայտ կլինի։ Տեխնիկական մի հարց, հա, այսինքն վարչական դատարանից հետո հաջորդը այլ դատարան ոնց է։ Վերաքննիչ վարչական դատարան։ Եվ եթե այսպես ավելի պարզ ձևակերպում կա, հաղթելու դեպքում, հա, եթե հաղթեք, ինչ է դա ենթադրում կառավարչի։ Երեք սենց, եթե չէ, էլի, երբ որ հաղթենք, ենթադրվում է լիցենզիայի վերականգնում եւ դրա հետ կապված գործընթացների վերանայում։ Ակնկալում ենք, այս 2 ամիսը նաև դրանով է պայմանավորված, որ այդ երբ որ հաղթենքը տեղի է ունենալու ոչ թե ինչ որ այն փուլում, որ բոլորը ստիպված են լինելու մեր գրպանից վճարել վնաս, այլ այն փուլում, որ հնարավոր է լինելու բնեղենով պաշտպանել իրավունքները, որովհետև ըստ էության, ինչպես նաև տեղյակ եք, միջազգային ատյաններում նաև մյուս բաժնետերը դրա պաշտպանությամբ է զբաղված միջազգային ատյանում, եթե կլինի մի հատ այնպիսի փուլում, որ անհնար կլինի բնեղենով ապահովել, չեմ պատկերացնում ինչ պիտի լինի, որ անհնար լինի, բայց դա կլինի, որ մենք բոլորս կվճարենք նաև ինչ էր, ինչքան պրեմիա են ստացել, այս բոլորը ինչ որ բազմամիլիոնանոց, հա, Երկու գիշեր չեմ քնել։ Ոչ, ինչ որ այդ Երբ ներկայացնում էիք Ռոմանոս Պետրոսյանի նշանակումը, տպավորություն էր, որ խնդիրը ոչ թե որ նոր կառավարիչը նշանակվել ժամանակավոր, այլ որ հենց Ռոմանոս Պետրոսյանը Իհարկե, երկու խնդիր կա։ Մեկը ես ներկայացրեցի օրենքի ընդունման այդ ժամանակագրությունը, որից ակնհայտ երևում է գործառույթները, ինչ է տեղի ունեցել։ Երկրորդ խնդիրը որոշումների ընդունման թափանցիկությունն է։ Ես իրարից երկու տարբեր խնդիր են, երկուսն էլ խնդրահարույց է, բայց եթե մենք ընդունում ենք, ասում ենք լավ, ինչ որ նպատակ են գրել, ասում են վայ, տեսեք ինչ խայտառակ իրավիճակ էր եւ անհրաժեշտություն կար ինչ որ գործողություն անելու, մենք ունենում ենք մի իրավիճակ, լավ, որոշումը ինչ տրամաբանությամբ է ընդունվել, կհիշեք երևի 8 տարի առաջ, կարող է մի քիչ ավել, սահմանադրական դատարան, երևի ՄԻԵԴ-ի եւ սահմանադրական դատարանի թեկնածուներին, որ ասում են մրցույթ պետք է լինի, պարզ լինի, ինչ որ թափանցիկ լինի։ Եվ բանը, ես օրինակ դուք չեք ցանկանա լինել ՀԵՑ-ի տնօրենի ժամանակավոր կառավարիչ։ Կարող է ես ցանկանայի, կարող է պարոն Ալոյանը ցանկանար։ Ես երևույթն եմ ուզում ասեմ, ցանկության խնդիրը չի։ Ինչ որ անհասկանալի պայմաններում եւ տրամաբանական այլ ընտրությունների առկայությամբ, երբ որ կան մարդիկ, ովքեր էներգետիկայի ոլորտում գործում են, առնվազն գիտեմ կազմակերպություններ, ովքեր խորհրդատվություն էին տվել եւ այդտեղ աշխատակիցները բավականին բանիմաց են։ Այդ դրանք չքննարկելու դեպքում, երբ որ միանգամից քաղաքական նշանակում է տեղի ունենում, սա եւս մեկ արգումենտ է ցույց տալու համար, որ գործընթացը ունի այլ թաքնված օրակարգ։ Ընդ որում թաքնված օրակարգը ես չեմ հնարել, դա ՄԻԵԴ-ի տերմինոլոգիան է։ Այդ hidden agenda կոչվում։ Եթե այստեղի ատյանների որոշումները ձեզ չգոհացեն, միջազգային ատյաններ դիմելու եք։ Միջազգային ատյաններ գնալ մեկ վայրկյան։ Մեկ էլ կխնդրեմ անդրադառնանք Մեսրոպյանն ու Ռոմանոս Պետրոսյանը։ Կգան, թե չէ։ Ձեր կարծիքը, տեսակետը կամ դատավորի։ Նայեք, ուրեմն պաշտպանության գործիքակազմը ինչ կլինի, կքննարկենք ամեն մի փուլից հետո։ Այս պահին, ինչպես հավանաբար տեղեկացված եք, ՀԵՑ փակ բաժնետիրական ընկերություն ունի երկու բաժնետեր, երկրորդ բաժնետերը օտարերկրյա ներդրող է, եւ նա արդեն իսկ դիմել է երկկողմանի պայմանագրով նախատեսված իրավական պաշտպանության գործիքի, պարզ լեզվով ասած, Ստոկհոլմի արբիտրաժ, որով արդեն կա որոշում, որը արդեն կառավարությունը դիտավորել չի կատարել, արդեն բարձրաձայնել է, որ դիտավորել չի կատարել, ինչ ունենում է, արդեն իսկ ունենում է բացասական հետևանքներ կոնկրետ գործով, ինչպես նաև Հայաստանի ներդրումային միջավայրի վրա։ Իսկ կոնկրետ գործով սա ավելի հստակ եմ ուզում ասեմ, որպես փաստաբան իմ գործունեությունը ոչ միայն դատական պաշտպանությունն, այլ բավականին ակտիվ աշխատում ենք ներդրողների հետ եւ արդեն ունենք բավականին ինտենսիվ հարցադրումներ, բա այս գործը, բա արդյոք անվտանգ է գալ, բա որ այսպես, եւ խոսքը գնում է մեծ ներդրումների մասին, ովքեր ակնհայտորեն մտավախություններ ունեն, որ վաղն էլ իրենց լիցենզիան ինչ-ինչ նման պայմաններում կարող է որոշեն, որ շատ կարեւոր է եւ կառավարիչ նշանակվի։ Կգան արդյոք անձինք, ես ուզում եմ մի քիչ հստակություն լինի, երբ որ մենք վարչական մարմնին որպես կամ կվազի վարչական մարմնին որպես երրորդ անձ ենք ներգրավում, խոսքը չի գնում անձամբ գալ չգալու հարցին, խոսքը գնում է որպես առանձին սուբյեկտ ներգրավելու, որ կարող է, ասենք, նույն ներկայացուցիչները գան կամ չգան։ Դատարանը կորոշի, կառավարությանը որպես երրորդ անձ մենք էլ էինք ի սկզբանե ներգրավել, որտեղ մեր հավելյալ պահանջը վերաբերվում էր կառավարությանը զուտ տեղեկատվական տեխնոլոգիաների, այդ որ էլեկտրոնային հայցադիմումի բանն է, երրորդ անձի տեղ չկա, ուղղակի դու չես լրացնում, դատարանը հավելյալ պետք է որոշի, հիմա դրա մասով որոշումներ կլինեն, առաջ չանցնելով դատավարական որոշումներ են կստանանք, կհասկանանք, վերջի վերջո։ Վերադառնալով Ռոմանոս Պետրոսյանին, դատական նիստերի դահլիճում նշանակման հետ կապված, նաև աշխատավարձի մասով դուք շատ կարճ մեկնաբանություն, հա, եղավ։ Հնարավոր էր արդյոք, եթե չեմ սխալվում, նշեցիք ինչու չի պահպանվել իր այնտեղի աշխատավարձը, հա, որպես պաշտոնյայի։ Հնարավոր էր արդյոք Ռոմանոս Պետրոսյանը ստանալ իր ՊՎЦ պետի ղեկավարի աշխատավարձը, ոչ թե մի քանի միլիոն ավելի բարձր աշխատավարձ։ Հնարավոր էր, նկատի ունեք իրավաբանորեն, թե կհամաձայնվեր, չէր համաձայնվեր։ Այո, բանա, կարգավորումը հետևյալն է, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահն այն որոշումը, որով որոշումը նշանակում է, որոշում է նաև աշխատավարձը։ Եվ պատասխանը այո։ Սա ամբողջը, ուզում եմ շատ պարզ լինի, էլի ոչ թե ասում ենք թող գար ցածր աշխատավարձով ուրիշ մարդ, թող գար ավելի բարձր աշխատավարձով ուրիշ մարդ, դրա մասին չի խնդիրը։ Երբ որ դու ստեղծում ես հնարավորություն նշանակելու, նշանակման որոշումը անհասկանալի է։ Որոշումը ընդհանրապես վարույթ հարուցելու, ես ներկայացրեցի այդ մի ամբողջ արգումենտը հիմնավորված չի եւ որևէ նոր բան նշանակ չկար, եւ այդ ինչ էլ որ գրել էին, դրանք վերջում, վերջնական ակտում դրանցից ոչ մեկը չկա։ Դրանց պարզման ուղղությամբ գործողություն չի արել, ակնհայտ է, որ սա ձևական դիմում էր, եւ դրա վրա, երբ որ մենք տեսնում ենք նշանակում ՊՎЦ պետին, որը ոնց է տպավորությունը նենց է, որ ՊՎЦ պետը ենթադրում է, որ ինքը եկել է բան, հեծ ՊՎՑ պետ, այսինքն ոչ թե հեծ ժամանակավոր կառավարիչ, ասեն գնա մի բան գտի։ Երբ որ մենք տեսնում ենք վարույթի ժամանակագրությունը, 3 ամիս նյութ չկա, նյութ չկա, նյութ չկա, ասում է լավ, մի քիչ էլ երկարացնենք, ոնց որ մի ամսով էլ երկարացնենք, մեկ էլ օրը 5 հատ նամակ, 5 հատ նամակ, 5 հատ նամակ, ու այդ նամակները ունեն այն դեֆեկտները, ինչի մասին մենք բարձրաձայնեցինք, մենք ասում ենք ակնհայտ է սա, ընդ որում, եթե ՄԻԵԴ-ի ստանդարտը վերցնենք, դրա ստանդարտից մի քանի անգամ ավելի պինդ ապացուցված է, որ այստեղ կա քաղաքական օրակարգ։ Ընդ որում, սա ուզում եմ բան լինի, էլի սենց անեկդոտներ կա, չէ, որ ասում է կասկած ունեմ, սա կասկած չունեմ, բաց տեքստով են ասել, որ ազգայնացումը պետք է ավարտին հասցվի, պետականացումը պետք է ավարտին հասցվի։ Լավ, պարոն Օրբելյան, իսկ ըստ ձեզ ինչու հենց Ռոմանոս Պետրոսյանը։ Ես չգիտեմ։ Ես էլ չեմ կարող պատասխանել։ Ինքը ավելի շատեր ուզում են։ Դե կարող եք հարցնել Ռոմանոս Պետրոսյանին կամ Մեսրոպ Մեսրոպյանին, իրանց ներքին պայմանավորվածություն կամ իրանց հանձնարարություն տվողին, չգիտեմ։ Ինչ-որ բան ունեք ամփոփելով։ Չէ, ավելացնելու բան չունենք, դատական նիստին, հաջորդ դատական նիստին կշարունակենք գործընթացը, կներկայացնենք հայցադիմումը, հարցերի պատասխաններ կընթեն, բնականաբար ակնհայտ է, որ քաղաքական պրոցեսի հետևանք է այս ամեն ինչը, ու այստեղ օրենսդրական անգամ շտապ որոշում, օրենսդրական փոփոխություններ են կատարել ու այդ օրենսդրական փոփոխությունների արդյունքում լիքը հարցեր չեն կարգավորվել, ուստի մենք իրավաբաններով նստած բան ենք անում, իրար հետ վիճում ենք, մենք ասում ենք, օրինակ, հենց նույն հեծի ներկայացուցիչ ներգրավելու կամ չներգրավելու հարցով, փաստացի հեծը այս գործով պաշտպանված չի, հեծը ներկայացված չի, որովհետև հեծի անունից հանդես է գալիս վարչական մարմնի կողմից նշանակված մարդու ներկայացուցիչը։ Այսինքն հեծը փաստացի ներկայացված չի, նույնը վարչական վարույթի շրջանակներում բացասական քվեարկող հանձնաժողովի անդամը եւս նշեց, որ փաստացի պարոն ով էր հանձնաժողովի անդամներից չեմ Նռանյանը, հա, պարոն Նռանյանն էլ նշեց, որ հեծը փաստացի վարչական վարույթում չի ներկայացված չի եղել։ Ես էլի ներկայացնում էի պարոն Հարությունյանին, բայց փաստացի հեծից ապացույցներ հավաքելու, հեծի պաշտպանվելու հնարավորությունը լրիվ փակած է։ Իսկ մարդուն մեղադրում ենք ինչ-որ բանի համար, բայց իր ձեռքերը կապում ենք, որ ինքը չկարողանա պաշտպանվի։ Էս է վիճակը։ Հաջորդ նիստերին կարող եք ներկա լինել, կտեսնեք, որ կլինի եւս, կաշխատենք հայցադիմումի հիմքերը ներկայացնել հաջորդ նիստին ավարտել, դրանից հետո կլինի առարկությունները, որից հետո դատաքննության ժամանակ, ապացույցների հետազոտման ժամանակ այդ բոլոր կետերին հատիկ առ հատիկ անդրադառնալու ենք, շարունակելու ենք։ Կարծում եմ բոլորի համար ակնհայտ է, որ այս վարույթը, սա շատ կարևոր է նաև, էլի ոչ միայն քաղաքական դրդապատճառ ունի, ձևական է, հիմնավոր չի, պրոցեսը ոչ օրինական է սկսվել, այլ նաև հիմնավորված չի ապացույցներով։ Սա նենց չի էլի, որ ապացույցները կան, բայց դե մի քիչ լավ չեն ձեռք բերվել։ Այսինքն ակնհայտորեն մենք ունենք ինչ-որ փաստաթղթեր, որտեղ երբ որ մենք այդ փաստաթղթերը ավելի ճիշտ ենք կարդում, հասկանում ենք ուրիշ բան ա գրված։ Այդ մարդը, որ ստորագրել է, ցուցմունք ա տվել, լրիվ ուրիշ բանի մասին է։ Երբ որ մենք ենք գնում հարցում անում, լրիվ ուրիշ պատասխան ենք ստանում։ Երբ որ ինքներս են, որում մենք շատ խիստ սահմանափակ գործիքակազմ ունենալով կրկնում եմ, որովհետև ինֆորմացիան հեծից մենք չունենք, ինֆորմացիան այնտեղ ինչ ա կատարվում չունենք, ի նկատի ունեմ հնարավորություններ չունենք, ասենք, մուտք գործել այդ նույն սարքավորումներին, ծրագրերին, լուծումներին, տեխնիկական լուծումներին, քննարկումներին, մի շարք գրագրությանը եւ այլն։ Այսինքն այս բոլորը հաշվի առնելով մի բան է, արագ է անցնելու նիստերը, տենց շատ երկար չի ձգվելու, բոլորի աչքի առաջ կլինի, կտեսնենք եւ վերջում արդեն կտեսնենք ինչ որոշում կունենանք։